Ավելի քան 10 տարի կոնսոլ ընկերությունը Հայաստանում ներկայացնում է ճապոնական Mitsubishi Electric ապրանքանիշի օդորակիչներն ու օդորակման համակարգերը։ Ներկայացվող տեսականու առավելությունները շատ են, բայց կոնսոլում այս պահին առանձնացում են երկուսը։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշմամբ օգոստոսի 1-ից էլեկտրոէներգիան Հայաստանում կթանկանա։ Mitsubishi Electric-ն էլ առաջարկում է այնպիսի օդորակիչներ, որոնք ապահովում են մինչև 30% էլեկտրոէներգիայի խնայողություն, եւ սա դեռ ամենը չէ։ Մի քանի բանկերի հետ համատեղ ներդրվել է ապառիկ վարկավորման նոր ծրագիր։ Այսուհետև ապառիկ պայմաններով խնայող օդորակիչներ ձեռք բերելու դեպքում բանկերը ժամանակի ընթացքում սպառողներին կվերադարձնեն վարկավորված գումարի 10%-ը։ Եվրոպական ստանդարտներով արգելված է R22 ֆրեոնով աշխատող օդորակիչների շահագործումը։ Եվ դրա պատճառով Mitsubishi Electric-ը առաջարկում է R22 ֆրեոնով աշխատող օդորակիչների փոխարեն R410 ֆրեոնով աշխատող օդորակիչներ։ Քանի որ մաքսային միությունում նույնպես արգելված է R22 ֆրեոնի օգտագործումը եւ ներկրումը, Հայաստանը մտնելով մաքսային միություն կառաջանան նաեւ նույն խնդիրները Հայաստանում, դակա շահագործման եւ լիցքավորման առումով։